Sıkıntı yok. Ես համարեմ, ես սովորական քաղաքացի եմ, ոչ մի կուսակցական եւ այլն չեմ հանդիսանում։ Ինչ եմ մտահոգությունս ինչումն է կայանում, որ մի այսպիսի կետ կար, բոլոր ժամանակներում դա արդիական է եղել, որ երեխայի պատվաստումից հրաժարվելու դեպքում ծնողը պատասխանատվություն է կրում, ինքը գնում է բաժանմունքի վարիչի մոտ, գլխավորի մոտ, գրավոր գրում է, որ ինքը երաշխավորում է, պատասխանատվության կրող է հանդիսանում այս երեխայի վարակվելու, որևիցե հիվանդության պատվաստումից հրաժարվելու դեպքում, այդ հիվանդությունից հիվանդանալու դեպքում պատասխանատվությունը ինքը կրում է։ Հիմա հարցս այսպիսին է. Եթե մեր կառավարությունը մտահոգ է քաղաքացիների համար, բնականաբար յուրաքանչյուր քաղաքացի ինքը իրան համար ավելի մտահոգ կլինի, քան ցանկացած իշխանություն, դրանում համոզված եք, հուսով եմ, թող թույլ տան քաղաքացիներին ինքնակամ գնան իրենց տեղային պոլիկլինիկաներում, գրավոր դիմում գրեն, որ իրենք հրաժարվում են պատվաստումից և բոլոր հիվանդանալու դեպքում հետևանքներ, անգամ աստված մի արա ասեմ, մահվան դեպքում ոչ մեկին, ոչ մի պատասխանատվության չի ենթարկվեն, որ իրանք ինքնակամ գնացել են դրան, իրանք բոլոր պատասխանատվությունը վերցնեն յուրաքանչյուրը գրավոր գրի, որ ասեն, եթե առավել եւս որ առողջապահության նախարարը հայտարարել էր, որ պատվաստված լինելը դա չի երաշխավորում ոչ վարակվելուց, ոչ վարակելուց, ոչ վարակակիր լինելուց, առավել եւս փաստարեն այստեղ մնում է այն փաստը, որ մարդը անպաշտպան մնում է վիրուսի դեմ, տվեք իրան հնարավորություն, եթե ես կարող եմ հիվանդանալ, ես կարող եմ վարակակիր լինել պատվաստված ժամանակ, թողեք ես առանց պատվաստման լինեմ վարակակիր, հիվանդ եւ հետեւանքները մնա իմ համար միայն վտանգավոր։ Առավել եւս եթե ես պատվաստվում եմ, տեստավորումը պիտի անցնեմ նույնպես, եթե վարակվել եմ, վարակակիր եմ, հիմնարկ ձեռնարկությունում աշխատում եմ, կարող եմ վարակել մնացած աշխատողներին, նստել կարանտինում, դուք բացատրեք, տեսնեմ տարբերությունը մարդու, ինչու՞ն է վակցինան ստացած, պատվաստումը ստացած եւ ոչ պատվաստվածի համար, եթե միայն անվտանգության հարցն է, անվտանգության հարցը թողեք անձամբ իմ վրա։ Եթե մահվան դեպք, հիվանդության դեպք լինի, անձամբ ես գրավոր կգրեմ, պատասխանատվությունը ես եմ կրում։ Եվ վերջ, այսքանը, տարբերությունը դա եմ բանանում, որ հնարավորություն տվեք մարդկանց ինքնական որոշեն իրանք ուզում են թե չեն ուզում, ոչ բռնի կերպով, բռնի կերպով ոչ մեկին չի թույլատրում, բռնի կերպով ոչ մեկ իրավունք չունի ներարկել այն, ինչը մարդը դեմ է։ Ես դեմ եմ պատվաստումների, այո, ես դեմ եմ։ Այսինքն ձեր պահանջը, օրինակ անգամ ես բերեմ, օրինակ ես ոչ, այո, ես ամուսինս ոչ մի պատվաստում ծնված օրվանից երբեք չի ստացել։ Իրաբանը ասաց, ես մի անգամ կարմրուկ հիվանդացա, մի քանի հատ դուրս տվեց 17 տարեկանում եւ վերջ։ Դրանով անցել է, հասկանում եք, մենք ներեցեք 19 թվականին, չէ, 20 թվականի փետրվարին ողջ ընտանիքս հիվանդացավ, այ բոլոր այդ նույն սիմպտոմներով, հոդացավ, սարսափելի գլխացավ, կոկորդը այդ երկու ամիս չկարողացա լիարժեք շնչել։ Ես հետո մարտ ամսին, որ ամբողջ այս բումը բարձրացավ, հասկացանք, որ մենք արդեն վարակվել ենք։ Դրանից հետո եղավ, իհարկե, օրեր եղավ, ժամանակ եղավ, որ քրտինք էր տալի, բայց ես հասկացա, որ ձերք են բերել բնական իմունիտետ, ունեմ այդ իմունիտետ, օրգանիզմը մարդը արդեն բնական իմունիտետ ձերք է բերել, որովհետև հնարավոր չէ այս փոքր բնակչություն ունեցող Հայաստանում գոնե մեկը վարակակի կամ վարակված չլիներ, ճիշտ է։ Կարող եք վարակվել, վարակել, 1.5 տարի անցել արդեն, ոնց կարող են մարդիկ չվարակվել, եթե վարակվել են, ուրեմն իմունային համակարգը մարդկանց մեջ, բնակչության մեջ արդեն կա։ Իսկ արդեն իմունիզացված մարդու նորից կրկնակի վակցինան ներարկե ցանկացած բժիշկ, թող արդեն հետևանքների մասին ինքը ինչն է լինում։ Կրկնակի կարող է լինել, գրիպը հնարավոր չի վարակվել, եթե նոր գրիպի տեսակ է, դուք շատ ծանր եք առաջի հարվածը ընդունում, երկրորդը արդեն ինչ գրիպի տեսակ ուզում է լինի, ճիշտ ասում եմ, գրիպի հանդեպ իմունիտետ չկա, կա իմունիտետ ձեռք պարզապես երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ արդեն սովորական գրիպային սեզոնի պես մարդիկ տանում են այդ գրիպը։
նույներ սա է, եթե վարակվել են, միթե այս փոքր բնակչություն ունեցող Հայաստանում հնարավոր չէ, որ փաստացի 90%-ը արդեն վարակակիր գոնե եղած լինեն։ Եթե վարակակիր է եղել, չի հիվանդացել, ու իմունիտետը հաղթահարել է, բարիեր ունեցել է, կարողացել է դիմադրել։ Թողեք մարդկանց մանեք։ Պատրաստվում ենք, որ մարդկանց հնարավորություն տար ինքնական որոշել, պատվաստվել, տեստավորվել, թե չտեստավորվել, չպատվաստվել։ Այսքան բան։ Հարությունը իդեմս նախարարի ասում է, որ մենք չենք ստիպում։ Մենք պարզապես առողջապահական տեսանկյունից օրենքներ արդարացնում։ Եթե ուսուցչին, որը ստանում է 80,000 դրամ, չեն պարտադրում պատվաստվել, ասում են գնացեք տեստավորեք։ Հասկանում եք, դա ինչա նշանակում, սովորական ուսուցչի համար, ցածր աշխատավարձ ստացող մարդու համար այդ հսկայական գումարը, հսկայական է կազմում իր համար։ Այո, 15 օրը մեկ իր ընտանիքից, իր գրպանից, իր բերանից կոպիտ ասած, ոնց որ ասում են, պիտի հանի այդ գումարը փոխանցի տեստավորման համար, ինչի համար։ Եթե նա կարա ինքնական գրավոր գրի, որ հրաժարվում եմ, համ տեստավորումից, համ պատվաստումից, հետևանքները թող կրեմ ես անձամբ։ Հիվանդության դեպքում ես անձան թող լինեմ մեղավոր, ինչպես ասում են, ոչ պետությունը ասի, որ չփրկեց քաղաքացուն եւ չկարողացավ մահման պատճառի եղավ։ Դե իրենք իրենց համար սովորություն է, COVID-ի դեմ պայքարը ձախողեցին, մեղքը բարձեցին, ինչպես ասենցի տիկնոջ։ Այո, այո։ Եվ այս պարագայում քրկի քաղաքացին է մեղավոր։ Ասմա, ես շատ ցավալի բան կասեմ, ասմա ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Եվրոպական երկրներում, օրինակ Ֆրանսիայում ասում են COVID-ի դեմ պայքարի այնպիսի միջոց կա, օրինակ քաղաքացիների խնդրում են, որպեսզի թեստավորվեն, ոչ թե պարտադրում են, այլ անվճար։ Խնդրում են, որպեսզի անվճար թեստավորվեն։ Բոլոր կանգառներում տեղադրված են թեստավորման։ Հիանալի, եթե մարդը կասկածում է ինքը վարակակիր է կամ հիվանդացել է, իրոք հիմա բարակակիր է հանդիսանում, թե չէ թող հնարավորություն տան անվճար մարդկանց տեստավորել, անհատ մարդը գնա տեստը գնի, կամ չգիտեմ առողջապահության, որովհետև ոլորտ մտնի, ցույց տա, որ ինքը արդեն հիվանդ է կամ հիվանդ չի, տեստավորում անվճար անցնի, բերի ներկասնի իր հիմնակ ձեռնարկություն։ Սա պարզապես դրամաշնորհություն է, շորթություն է մարդկանց գրպանների խփելու, ստիպելու։ Ուզած չուզած, մենք այնպեսի երկիր չենք հզոր, որ ամեն մեկ աշխատավարձը 5000, 6000 դոլար աշխատավարձ է ստանում, 15-20000 իր համար ոչինչ չի նշանակում։ Շատ լավ հասկանալու, որ մենք այդքան հասուն, զարգացած ու հարուստ երկիր չենք, մարդկանց ստիպված խփում են գրպանին, որպեսզի գնան պատվաստվել։ Պետական աշխատողներն էլ ասում են, պետք է գնաք պատվաստեք, հակառակ դեպքում հավելավճարից կզրկվեք կամ աշխատավարձ։ Պրեմիաներից, այո, պարգևավճարներից կզրկվեք։ Դա ասում եմ, շանտաժի շատ կներեք գրեհիկ ձև է։ Հենց ու չեմ ամաչում այդ խոսքը։ Պետական համակարգում չեք աշխատում։ Ոչ։ Կներկայանաք։ Լարիսա Արաքելյան։ Ինչ մասնագետ եք։ Մասնագետ ասեմ, երաժիշտ եմ։ Երաժիշտ, շնորհակալ եմ։ Ես քաղաքացի եմ, որը գնա փոփոխ դեպի դեպի փոփոխ